Ասեմ, եթե կողքից նայես, գուցե եւ այդպես է։ Բայց դա ինձ նոմա հիշեցնում է, երբ որ երկու եղբայր իրար հետ մի բան չեն հասկանում, իրարից նեղանում են, բայց միևնույն է, հոգու ներսում իրանք մնում են եղբայրներ։ Կարծում եմ, որ հայ ժողովուրդը եւ Ռուսաստանի ժողովուրդները եւ ռուս ժողովուրդը հատկապես կա եւ մնալու է մեզ բարեկամ եղբայր ժողովուրդ։ Մենք վերականգնելու ենք մեր անվտանգության համակարգը։ Լիովին վերականգնելու ենք բանակը։ Ուժեղացնելու ենք մեր արտաքին հետախուզությունը։ Իմիջիալոց դեռ 18 թվականին եմ առաջարկել ստեղծել արտաքին հետախուզություն։ Անցավ 6 տարի, դե 4 տարի կներեք, նոր իրենք ձևի համար վերադարձել են այդ հարցին։ Այն ժամանակ հիմնավորվել էր, որ միայն հետախուզությունը կարա այնպես անի, որ մեր ժողովուրդը չբախվի պատերազմների։ Իսկ ամուր բանակը պատերազմի դեպքում պետք է անպայման այնքան ուժեղ լինի, հիմնականում իր կարգապահությամբ, իր կամքով եւ իհարկե զենքով, որ հաղթահարի ապագայում մեր առջև կանգնած այդ պատերազմեր դրդողների ցանկությունները։ Ագելներս, մեծ խնդիրներ ունենք այդվում էկոնոմիկայի։ Թղթի վրա գրած հաջողությունները դաուկ սրտի կանգնեցնելու են մեր երկիրը մեծ սոցիալական խնդիրների առջև։ Այսօր Հայաստանը լուրջ բացարձակ արտադրություն չունի։ Մենք չունենք արտադրության այսպես կոչված լոկոմոտիվ, որը մեր ժողովուրդը կտանի բարեկեցության։ Մենք պետք է դա ստեղծենք։ Մենք չունենք սոցիալական պաշտպանվածություն։ Մեր թոշակառուները այնքան գումար են ստանում, որ նույնիսկ այդ իրենց զամբյուղի երրորդ մասը չի ապահովում։ Մենք ունենք խնդիրներ մշակույթի ոլորտում, կրթության ոլորտում։ Կրթությունը ուզում են սարքել կոոպերատիվ միություն։ Ոնց կարա պետությունը չզբաղվի ժողովրդի կրթությամբ։ Ոնց կարելի է ուսանողին Երևանից հանել, ծախել ուսանողական այդ ճեմարանը, այդ պատերը, որոնք դաստիարակել են մեծ գիտնականներ աշխարհի մասշտաբով, եւ քաղաքից դուրս սարքել կոտեջներ եւ փորձել այնտեղ կրթություն անել։ Ոնց կարելի է նման քայլեր անել։ Մենք թույլ չենք տալու, թույլ չենք տալու, որ մեր ուսանողները լքեն Երևան քաղաքը։ Ես շատ ուրախ եմ, որ դալիճում տեսնում եմ ծանոթ բավականին մեծականակ անձնավորություններ, որոնց հետ ծառայել եմ, որոնց հետ սեղանի ենք նստել, որոնց հետ խրամատում ենք եղել, որոնց հետ խնդիրներ ենք կատարել եւ մտածել ենք մեր Հայաստանի ապագայի մասին։ Մենք անպայման գալու ենք, ծնկից վեր ենք կանգնելու։ Մենք անպայման անելու ենք, ինչ պլանավորել ենք։ Մենք միասին, շատերը ասում են, ոնց կարելի է դրսից Կարապետյան արշակը ինչ որ էստեր բան փոխի, չէ՞, Կարապետյան արշակը էլ ոչինչ չի փոխի։ Փոխելու եք դուք, ովքեր նստած եք այդ դահլիճում, եւ ձեր գլխավորությամբ։
ցանկանալ հաջողություն։ Մենք ստեղծելու ենք ամուր պետություն, մենք ունենալու ենք երկրի նախագահ, որը ընտրելու է ժողովուրդը։ Բրավո։ Մենք վերականգնելու ենք մեր դպրոցները։ Մենք վերականգնելու ենք հայոց պատմությունը այնպես, ոնց որ սովորացրել են մեզ, մեր պապերը, մեր մեծերը։ Մենք հերոսների նկարը հետ ենք կպցնելու պատերին։ Մենք կպցնել ենք դրոշը։ Մենք չենք թողելու անել Գարեգի Նժդեհի նկարը, Անդրանիկի նկարը։ Մենք դրանցով ենք մեծացել։ Մենք այդ մարդիկ ենք, ովքեր պաշտպանելու է իր երկիրը։ Ես բոլորի ցանկանում եմ հաջողություն։ Մեզ բոլորիս Աստված պահապան, հայ ժողովրդին երջանկություն եւ բարեկամություն։